Ողջույն եմ բոլոր ինիմալիքում, Ժողովուրդ ջան, այսօր նկարում եմ հեռախոսով, կխոսամ էլի, արդեն երրորդ տեսանյութն այմ հիշելով, այս կայքի մասին, Գերա Ռևիվալ կայքի մասին եմ խոսելու, չեմ ուզում բաց թողնել հնարավորությունը արագ գումար վաստակելու, արդեն երրորդ օրնա կայքը ստաբիլ վճարում է ու գնալով օր-օրի էլ ավելի շատ գումար եմ աշխատում այս կայքի միջոցով, իմ նպատակն է ստեղ աշխատել $100, դեռ իմ նպատակին չեմ հասել ու դրա համար հիմա ակտիվ աշխատում եմ։ Կայքը մեզ տրամադրում է 7% մաքուր գումար 24 ժամվա ընթացքում, այսինքն եթե ներդրում կատարեցիք $100, վաղը ստանալու եք $107 գումար ձեր դրամապանակների վրա։ Վերջի շրջանում, այսինքն 3 առավոտյան իմ հիշելով, իրանք ավելացրել են արդեն Pair դրամապանակ, Kiwi, Yandex Ցենգի դրամապանակները, դրանից առաջ մենակ կար Perfect Money և կրիպտովալուտաներ գնում, ստեղ ստատիստիկան է, $81,000 ներդրում է կատարվել, $32,000 կանխիկացվել է և համարյա թե 7,000 հոգի ստեղ գրանցվել է կայքում։ Ռեգիստրացիան շատ հեշտ է, նկարագրությունների բաժնում կթողնեմ ռեգիստրացիայի իմ լինքը, իմ լինքով անցնելուց և ներդրում կատարելուց դուք կունենաք նաև հավելյալ բոնուս, 3.5% ձեր ներդրած գումարից ես կվերադարձնեմ, դրա համար պետք է գրեք ինձ Telegram-ով կամ Instagram-ով։ Так, ռեգիստրացիան շատ հեշտ է, կա ալտերնատիվնի վարիանտ, ոնց որ ես եմ միշտ անում, մտնում եմ կոնտակտով, Facebook-ով, mail-ով կամ Google-ով, կամ էլ սովորական ռեգիստրացիա եք լինում սխմելով այս մարդուկի վրա։ Չէ, մարդուկի չէ, այստեղ այս նշանի վրա ռեգիստրացիա եք լինում գրելով login, mail, parol, կրկնում եք parol և սխմեք ռեգիստրացիա։ Так, դրանից հետո եկեք մոտ մտնենք իմ Edge և ես ցույց կտամ հիմա ձեզ հերթական կանխիկացումները և նաև հերթական ներդրումները, որոնք այսօր ես կատարել եմ, իմ բալանսի վրա այս պայդրությամբ կա $091, ստեղ կարող տեսնեք բոնուսային դեպոզիտից ես ստացել եմ արդեն $9.87, արդեն այդքան գումար եմ ստացել իմ դրամապանակների վրա, դա մոտավորապես 5000 դրամ է, 5000 դրամ միայն բոնուսով ես ստացել եմ ընդամենը 2.5 օրվա ընթացքում։ Սեղ կարեք տեսնեք Pair-ի վրա ունեմ 18 ռուբլի, կանխիկացումները Pair ռուբլիի վրա սկսվում են 10 ռուբլուց, իսկ դոլարով 0.10 ցենտից։ Այստեղ ունեմ $0.63 Pair-ի վրա փոխանցելու համար և Perfect Money վրա չունեմ գումար, ստեղ կա նաև Yandex Ցենգի, Visa, Mastercard, Bitcoin, Litecoin ու տենց և այլն և այլն։ Так, հիմա your deposits, այսինքն մեր դեպոզիտներն են ստեղ, վերջի այսօր, այսինքն կատարել եմ status works, այսինքն անգլենով այստեղ գրած, եթե ինչ-որ problem-ներ կառաջանան կամ կդժվարանաք անգլերենով, ուղակի հելում եք վերև և այս վերևի հատվածում փոխում եք ռուսերեն։ Так, այսի մեր մոտ աշխատումը ամսի 1-ն է այսօր, հոկտեմբերի, և ես կատարել եմ արդեն $8 ներդրում հենց նոր, այսօր էլի կատարել եմ $5 ներդրում և 400 ռուբլի ներդրում։ Հա, այսօր մեկ էլ առավոտյան էլի $5 ներդրում եմ կատարել և այսի արդեն, այսօր էլի։ Սա համարյա այսօր եմ կատարել, որովհետև են մնացածը ոնց կարակ տեսնեք գրածը ստես ստատուս կլոսիտ, այսիքն փակվելա ու $7 ներդրումից ես ստացել եմ 7.4, այսքն համարյա թե, կես դոլար մաքուր գումար եմ ստացել, $7 ներդրել եմ, 7.5 դոլար ստացել եմ 24 ժամվա ընթացքում, ստեղ $8 եմ դրել, 8.56 եմ ստացել, $8.56, $5.535 ու այդպես հենց շատ արդեն անգամ ես ստացել եմ գումարներ, 66 ժամ աստեղ աշխատում եմ, համարյա թե 3 օրը կլրանա հեսա մի 8 ժամից, անչէ 8 չէ, 6 ժամից, ու այդպես 3 օրը կլրանա, այսիքն 3 կրուգ, մինիմում 21% ես արդեն մաքուր գումար եմ աշխատել ստեղ իմ ներդրած գումարներից։ Ստեղ կարանք մտնենք տրանզյակցիաները և կարակ տեսնեք ես երբ եմ ու ինչ գումարներ եմ կանխիկացրել, օրինակ ես չեկերը ձեզ ցույց կտամ հեսա, մտնենք իմ Pair, ստեղ կարակ տեսնեք, որ ես փոխանցել եմ 27 ռուբլի, կստաց եկեք մի հատ հենց հիմա էլ ստուգենք մի հատ, հենց աբնավիս տանք, 614 ռուբլի է, եկեք հենց հիմա ես կանխիկացնեմ, ես ձեզ ցույց տամ ինչպես կանխիկացնել գումար։ Սխմենք choose, ընտրում ենք Pair ռուբլի, հա, մեկ էլ ռեգիստրացիայից հետո դուք պետք է մտնեք նաստրոյկի բաժինը, ես վերևի մի վարկյան,
այս վերևի հատվածում է ինքը, այս նաստրոյկի բաժինը սխմելու եք և ընդեղ գրելու եք ձեր դրամապանակները, հաշվե համարները, որպիսի խնդիրներ չառաջան։ Աստեղ գրում ենք 18 ռուբլի և, հա, 18-ը մեր մոտ, և սխմենք վիդրավ։ Եվ ուղղակի մի քանի վայրկյան սպասելուց հետո ասում է, որ գումարը կանխիկացվել է, ստուգում ենք 614 դարձավ 732, 17-83 gerarevival.com, կայքը վճարումը ստաբիլ, արդեն երրորդ օրնա, չեմ կարա ասեմ կայքի ինչքան կաշխատի, բայց եթե նայել եք իմ առաջի տեսանյութը, ես ասում եմ, որ մեկ շաբաթ պետք է, որ աշխատի կայքը, նենց որ եթե ես ճիշտ եմ ու այդպես էլ շարունակվի, ապա դեռ 4 օր կա ու հնարավորություն կա նորմալ լավ գումար աշխատելու, որովհետև կարաք տեսնեք ինքներդ, ես միայն դեպոզիտից ստացել եմ $10 արդեն մաքուր գումար, չհաշված իմ դեպոզիտներից, որոնք ինձ բերում են ամենօր գումար։ Եթե վсё, Ժորժ ջան, լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ում հետ աչքի հրամտեք, գրանցվեք, ներդրումներ կատարեք։ Ներդրումները սկսվում են ռուբլիով 60 ռուբլուց, իսկ դոլարով 1 դոլարից։ Հաջողություն բոլորիդ։